Ողջույն, ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ, իմ հավատարիմ երկրպագուներ։ Այսօր պատրաստելու եմ շատ հասարակ, բայց միևնույն ժամանակ շատ համեղ աղցան, վիտամիններով հարուստ։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Մեզ հարկավոր է 0.5 կիլոգրամ գազար, 200 գրամ ունկույս, 3 ճաշիկ թալ մայոնեզ, 3 ճաշիկ թալ թթվասեր, 5-ից 6 ատամիկ սխտոր և սև պղպեղ։ Անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Առաջին հերթին հարկավոր է մաքրել գազարը, պետք է քերիչով անցկացնենք գազարը, ընկույզը և սխտորը։ Ահա, գազարը քերիչով անցկացրեցինք, վերջացրեցինք, հիմա քերիչով անցկացնենք ընկույզը և սխտորը։ Ցանի համար անհրաժեշտ բաղադրիչները քերիչով անցկացրեցինք, հիմա հարկավոր է համեմել։ Կլցնենք 1 թեյիկ թալ ու կես սև պղպեղ, դցրեք ըստ ճաշակի, ըստ ցանկության։ Կլցնենք 1 թեյիկ թալ աղ, ինչպես ասացի 3 ճաշիկ թալ մայոնեզ, քանի որ գազարը մի փոքր շատ է, ես մի փոքր էլ կավելացնեմ մայոնեզ և թթվասեր։ Ահա, մեր աղցանը արդեն պատրաստ է, հարկավոր է մատուցել, վերցնում ենք մատուցվող ամանը և մեր աղցանը տեղափոխում ենք աղցանամանի մեջ։ Թանկագիններս, այս օրերին շատ պատրաստեք այսպիսի համեղ աղցաններ, վիտամիններով հարուստ, ինչպես գիտեք, սխտորը նույնպես շատ օգտակար է, շատ օգտագործեք։ Հուսով եմ ձեզ դուր կգա այս բաղադրատոմսը, դուք նույնպես կպատրաստեք, կիսվեք ձեր ընկերների հետ, այսօր էլ այսքանը, ստեսություն, մինչ նոր հանդիպում։ Մամայի եպաճը ուրիշ է։